ստացվում է Արցախը այսպես մատաղ արվեց, բայց այդպես էլ խաղաղության օրակարգը, թե դուք արդեն խաչմերուկ եք անգամ գծել, բայց չի երևում այդ խաղաղության օրակարգը իրականում։ Հիմա հնարավոր համարում եք, որ այս պայմաններում, քանի որ խոսում եք անդադ պետական շահից, առհասարակ այդ փաստաթուղթը, եթե շարունակվեն նման պահանջները Ադրբեջանի կողմից, առհասարակ այդ փաստաթուղթը չստորագրվի։ Գիտեք, ես ձեր գնահատականները չեմ կիսում, բացարձակ չեմ կիսում, եւ կարծում եմ, որ մեր հանրությունը շատ լավ գիտակցում է, թե ընդհանրապես ինչ է տեղի ունեցել, եւ ավելին ասեմ, կարծում եմ, որ Արցախի մեր քույրերը եւ եղբայրները եւս շատ լավ գիտակցում են, թե ինչ է տեղի ունեցել, եւ ես նաեւ վստահ եմ, որ մեր հանրության գոնե զգալի մասը ծանոթ լինելով արկա խնդիրներին համարում է, որ խաղաղության օրակարգը ամենակարևոր օրակարգն է, որը մենք պետք է առաջ տանենք։ Պարոն Հակոբյան, կարող եք հստակ տարեթի ասել, թե երբ հազդվեց Արցախը, ինչ է այս հարցը տալիս, որտեղ ձեր թիմակիցները պարբերաբար տարբեր թվեր են ասում. 91, 95, 2016, 18, 20, 22, 23, որն է ճիշտը ձեր կարծիքով։ Իսկ ինչ է նշանակում, երբ հանձնվեց Արցախը, ինչ է դա նշանակում, շատ ուրիշ չէ կարծում։ Երբ հայաթափվեց և ճանաչվեց Արցախը Ադրբեջանի կողմից։ Տեսեք, 2020 թվականի ծանր պատերազմից, ազգային աղետից, երբ մենք հազարավոր մեր եղբայրների կորցրեցինք, ծանրագույն պարտությունից հետո Արցախը մնացել էր հայկական։ Եվ Արցախը մնացել էր հայկական այնքան ժամանակ, քանի դեռ Արցախում քաղաքական պրոցեսները չէին հանգեցրել միգուցե հեղաշրջման, միգուցե չգիտեմ իշխանապողության, բայց Արցախում տեղի ունեցավ իշխանապողություն։ Եվ այդ իշխանապողությունից 10 օր հետո, երբ Հայաստանի ընդդիմադիր տարբեր շրջանակներ ողջունում էին այդ իշխանապողությունը եւ նշում էին, որ այժմ նոր դարաշրջան է սկսել Արցախահայության եւ Արցախի կյանքում, տեղի ունեցավ Արցախի հայաթափ, տեղի ունեցավ բռնի տեղահանություն մեր եղբայրների եւ քույրերի, եւ ես ձեզ եմ հիմա հարցնում, երբ տեղի ունեցավ Արցախում հայաթափ։ Իհարկե տեղի ունեցավ Արցախում հայաթափում Արցախում իշխանապողությունից հետո, բայց ես հասկանում եմ ձեր հարցի կոնտեքստը եւ հասկանում եմ, ինչու են այդ թվականները հնչեցվում։ Ես կարծում եմ, որ 30 տարվա բանակցային գործընթացը, 30 տարվա քաղաքականությունը, որը շատ հաճախ եղել է ոչ մի թիզական Հայաստանի Հանրապետությունում, իսկ այսինքն ներքին լսարանի համար, հայ ժողովրդի համար, իսկ միջազգային բոլոր հարթակներում բանակցվել է հայրենիքը զիջելու շուրջ, բանակցել են նախկին իշխանությունները, նախկին նախագահները բանակցել են հայրենիքը զիջելու շուրջ, եւ այս ողջ պրոցեսը ի վերջո նաև Արցախում տեղի ունեցած սեպտեմբերյան իշխանապողությունը կամ հեղաշրջումը հանգեցնեց նրան, որ մեր քույրերն ու եղբայրները բռնի տեղահանվեցին Արցախում։ Այսինքն չէի խոսում, բայց Փաշինյանը սկսում էր սեփական կետից եւ ասում էր, ինչ պետք է այնել բանակցում ենք։ Դուք էլ եք շատ վստահ խոսում, եւ ես դա եւ ես դա չեմ համարում բացասական երանգ, բայց ուզում եմ մի բան նշել։ Իհարկե վարչապետը հայտարարել է, որ սկսում է սեփական կետից, բայց վարչապետը հայտարարել է, որ սկսում է սեփական կետից մի քանի պատճառով, եւ ես կարծում եմ, որ հիմնական պատճառը այն է, որ բանակցությունները մինչև Թավշյա հեղափոխությունը արդեն մտած են եղել փակուղի, եւ այդ փակուղին է ստիպել, որպիսի վարչապետը սկսի սեփական կետից։ Ինչ է նշանակում, մի վարկան, ինչ է նշանակում փակուղի։ Փակուղի նշանակում է, որ այլևս չկա որևէ բանակցային գործողություն, որը կարող է հանգեցնել խնդրի խաղաղ կարգավորմանը Հայաստանի Հանրապետության պետական շահին համապատասխան։ Եվ սրա մասին ներողություն, եւ սրա մասին հայտարարել է հենց Սերժ Սարգսյանը,
ազգային ժողովում ելույթի ժամանակ նշելով, որ բանակցությունները մտել են փակուղի եւ այլն։ Ես չեմ ուզում հիմա բարարբար մեջ բերել, բայց դուք բոլորդ գիտեք սրա մասին ամեն ինչ։ Ասում եք նախկիններն են բանակցել, որ Արցախը տան, նախկինները երբեք չեն բանակցել, ապա հիմա եթե բանակցվել է 5 շրջանները, գումարած 2 շրջանները, բայց դուք տվեցիք 10 ամբողջ Արցախը։ Տարբերությունը դա է։ Հիմա եթե նախկինները բանակցել են հանձնելու վերաբերյալ, ես ինչ հիմա 5 բանակցությունների առարկա է եղել 5 գումարած 2 շրջան է, ոչ թե ամբողջ Արցախը։ Մի վարկա։ Ձեր ուզում եմ արձանագրել, որ ձեր գործընկերը ցույլ չի տալիս, որ ես ուզում եմ ավելացնեմ, բանակցել եմ, բայց չեմ։ Պատասխանեմ, ավելացրեք։ Հիմա պատասխանեմ, ավելացնեք, թե իմ հարցին պատասխանեք։ Շատ լավ, հիմա տեսեք։ Հիմա ուզում է 5 պլյուս 2 լինի, 1 պլյուս 6 լինի, 3 պլյուս 2 լինի, 3 պլյուս 3 լինի, 1 գումարած 1 լինի, ինչ ուզում է լինի, Հայաստանի Հանրապետության ներքին լսարանի ժողովրդի, հայ ժողովրդի համար հայտարարվել է ոչ մի թիզհող, իսկ միջազգային հարթակներում, այո, բանակցվել է 1 պլյուս 2, 3 պլյուս 3, 5 պլյուս 2, շրջանները հանձնելու մասին խոսքը մի վարկյան խոսքը սրա մասին է եւ ինչ վերաբերվում է նրան որ այս իշխանությունները այսինքն մենք հանձնել ենք Արցախը սա իրականությանը չի համապատասխանում ժորժ ջան դուք սա շատ լավ գիտեք Արցախի կներեք Արցախի հայաթափումը բռնի տեղահանությունը տեղի ունեցել մի իրավիճակում, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ուղակի մասնակցություն չի ունեցել։ Սա է իրականությունը։ Ձեզ դուր գա, ձեր գործընկերոջը դուր գա, մեզ բոլորին դուր գա կամ չգա, սա իրականությունն է։ Այսինքն իշխանությունը կներեք, հարցը։ Ես ասում եմ, որ բանակցություններում պետք չեն կամ ընդհանրապես խաղաղության պայմանագրում պետք չէ երաշխավոր երկու երկրները իրար հետ հարցերը լուծեն, տարածաշրջանի երկրներով կամ լուծեն, հաշվի առնելով, որ նաև վերջին ժամանակներում չի ստացվում որևէ հարթակում պաշտոնական հանդիպում կազմակերպել հարկոս նախարների, նաև երկրների ղեկավարների միջև, ինչպես եք վերաբերվում Ալիևի խոսքին, որ երաշխավոր պետք չէ։ Գիտեք, ես կարծում եմ, որ բանակցությունները իրենք պետք է ցույց տան ընթացքը, պետք է միջնորդներ թե ոչ, ես կարծում եմ, որ բանակցությունների ընթացքը ինքը պետք է ցույց տա, որ կոմպոնենտն է աշխատանքային առավել արդյունավետ, բայց ուզում եմ նաև նշել, որ բանակցային ողջ պրոցեսում եղել են միջնորդներ եւ ինչ որ ժամանակահատվածներում միջնորդները կարևոր դերակատարություն են ունեցել, ինչ որ ժամանակահատվածում միջնորդները ավելի пассив են եղել, ինչ որ ժամանակահատվածում միջնորդները կարողացել են ինչ որ խնդիր կարգավորել, ինչ որ ժամանակահատվածում ոչ։ Ձեր հարցը ուղիղ պատասխան չունի, ես կարծում եմ մենք պետք է գնանք առավել էֆեկտիվ ճանապարհով բանակցային գործընթացի։ Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ տարածքների գեներացումը կարող է խաթարել բանակցությունները։ Ես կարծում եմ, որ խաղաղության ձգտումը պետք է լինի երկուստեք, եւ քանի որ երկու երկրները եւ երկու ժողովուրդները իրենք պետք է որոշում կայացնեն խաղաղության օրակարգի մասով, ես չափազանց կարևորում եմ ոչ միայն Հայաստանի Հանրապետության դիրքորոշում, այլ նաև Ադրբեջանի դիրքորոշում։ Եվ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ խաղաղության պայմանագրում կարող ենք համաձայնության գալ Ադրբեջանի հետ եւ սպառազինության վերահսկման գործիքակազմը, այսպես ասած, մշակենք եւ մեկս մյուսի սպառազինությունը վերահսկենք։ Սա ինչ վտանգներ է արդյոք ներկայացնում մեզ համար եւ սա արդյոք չի հաստատում այն պնդումները, կասկածները նաեւ, որ նշում էր, որ Ադրբեջանը հստակ թիվ է նշել բանակի հետ կապված եւ պարտադրում է, որ խաղաղության պայմանագրում այն ամրագրվի եւ Փաշինյանի այս առաջարկը Գիտեք, դուք խոսում եք միայն մեկ տեսանկյունից կամ մեկ կոմպոնենտի մասին, բայց ես նշում եմ ձեզ, որ խաղաղության օրակարգը դա բանակցային գործընթաց է, իսկ բանակցային գործընթացը ինչպես ունի նախաձեռնություններ, հարցեր, պահանջներ, քննարկումներ, տեսակետներ մյուս կողմից, այնպես էլ ունի հայկական կողմից, եւ դուք մեկնաբանում եք միայն, գիտեք, մենք մեր անվտանգության համար ենք արում։ Իհարկե, բայց մենք էլ ենք ձեր, մենք էլ ենք մեր անվտանգության
անվտանգության, մեր ձեր անվտ, մեր երկրի անվտանգության մասին մտահոգ եւ այս ողջ process-ը հենց դրա մասին է։ Մենք պետք է հայտարարությունը մեկնաբանենք երկու կողմի հետ կապված, եւ եթե մի կողմից դուք նշում եք այդ պահանջների մասին, մյուս կողմից էլ ես հավաստիացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունը իր պետական շահով պայմանավորված բազմաթիվ հարցադրումներ եւս անում է։ Իսկ ինչ է ենթադրում այդ վերահսկողությունը սպառազինության հետ կապված։ Ինչ է նշանակում, ինչ է պատկերացնում։ Ես գիտեք, դա պետք է դուք այդ հարցը ուղեք այն մասնագետներին, ովքեր որ պետք է դա կազմակերպեն, եթե այդպիսի պայմանավորվածություն լինի։ Նախորդ տարի, երբ Բերձորի միջանցքը փակվել էր, իշխանությունները, այդ ֆունձեր խմբակցության պատգամավորները հայտարարում էին, որ չեն քառնվում Արցախի հետ կապված իրադարձությունների, որպեսզի Հայաստանից չպահանջեն Զանգեզուրի միջանցքը։ Հիմա Թշնամի պահանջում է Հայաստանից եւ ավելին է պահանջում։ Կարո՞ղ ենք ասել, որ մոլորեցրել եք մեր հանրությանը, հա, լինելով իշխանություն, որտեղ ասել եք չխառնվենք, որպեսզի ապահովենք, բայց հիմա Բաքուն ոչ միայն միջանցք, այլ շատ այլ տարածքներ է ուզում, այսինքն վարած քաղաքական ի դեպ ձեր հարցադրումը ի սկզբանե արմատական սխալ է այդպիսի հարցադրում անելը։ Նախ իշխանությունը, գիտեք, իշխանությունը հանրությանը մոլորեցնելու ոչ մի քայլ չի արել։ Ընդհակառակը ձեր հարցադրումը հենց ծագում է նրանից եւ հաստատում է, որ մեր իշխանությունը երբեք փորձ չի արել եւ չի մոլորեցրել Հայաստանի Հանրապետության հանրությանը։ Այլ բան է, որ կարող են լինել քաղաքական տարբեր տեսակետներ, հնչել տարբեր մոտեցումներ, ունենալ տարբեր սկզբունքներ, բայց ֆունդամենտալ մոտեցումը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է եւ պետք է պահպանի Հայաստանի եւ ապահովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ բնակչության անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ անվտանգությունը ապահովելու ճանապարհին իհարկե մենք կարող ենք հանդես գալ տարբեր հայտարարություններով եւ կատարել տարբեր քայլեր, որոնք լինեն ոչ հաճելի տարբեր կողմերի կամ քաղաքական այլ տեսակետներ ունեցող մարդկանց համար, եւ սա է խնդիրը, եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, որ հանրությանը մոլորեցնելու ոչ մի քայլ իշխանություն չի կատարել։